Հանրապետության հրապարակ են մտնում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ինժեներական զորքերը, զորքերի պետ Արիության մեդալակիր գնդապետ Վահրամ Գրիգորյանի ղեկավարությամբ։ Ինժեներական զորքերը նախատեսված են ստորաբաժանումների ժամանակին եւ ծածուկ տեղաշարժի, ծավալման, խուսավարման համար անհրաժեշտ պայմանների ստեղծման, պայմանական հակառակորդի բոլոր տեսակի խոցման միջոցներից, զորքերի եւ օբյեկտների պաշտպանվածության բարձրացման, ինչպես նաեւ ինժեներական զինամթերքով պայմանական հակառակորդին կորուստներ հասցնելու եւ նրա գործողությունները դժվարացնելու համար։ Այժմ հրապարակում են ժամանակակից հետախուզահարվածային 4 սոտանի գայլ ռոբոտային համակարգերը, որոնք տարբեր կլիմայական եւ բարդ ռելիեֆային պայմաններում Հայաստանի Հանրապետության բանակի զինվորի հետ ունակ է իրականացնելու տարբեր բարդության, հետախուզման, հայտնաբերման, թիրախի տարբերակման, կրակային աջակցման, ինչպես նաեւ զինամթերքի եւ այլ անհրաժեշտ միջոցների մարտի դաշտ հասցնելու խնդիրներ։ Համակարգն ունակ է նաև իրականացնել հայտնաբերված պայթուցիկ սարքերի կրակային եղանակով հեռահար ոչնչացում։ Համադրված է ցերեկային, գիշերային տեսանելիության, ինչպես նաև ջերմատեսիլ սարքերով, ունակ է իրականացնել թիրախի հայտնաբերում, տարբերակում եւ ուղեկցում։ Հաշվի առնելով ժամանակակից պատերազմների բնույթը եւ տարբեր հակամարտությունների ընթացքը, ներկայումս տարբեր պետությունների բանակներն անցնում են արհեստական բանականության բոժտված եւ հեռակառավարվող ռոբոտացված միջոցների, որոնց կիրառումը մարտի բարդ պայմաններում զուգորդում կամ փոխարինում է զինվորին։ Ժամանակի հրամայականն է ունենալ ժամանակակից, ճշգրիտ խոցման, հեռահար, հեռակառավարվող համապատասխան սպառազինություն եւ ռազմական տեխնիկա։ Համաձայն Հայաստանի Հանրապետության կառավարության սահմանած զինված ուժերի զարգացման տեսլականի, վերջին տարիներին զգալի քայլեր են կատարվել բանակի զինանոց նարդի տեխնոլոգիաներով եւ սպառազինությամբ համալրելու ուղղությամբ։ Սակրավորներ պաշտպանիչ համազգեստով։ Ինժեներասակրավորային ստորաբաժանումներն իրենց ուրույն տեղն ու դերն ունեն զինված ուժերի կառուցվածքում։ Գործնականում բազմիցս իրականացրել են առաջադրված ինժեներական ապահովման առավելագույն բարդ խնդիրներ։ Զինված ուժերի ստեղծման պահից ի վեր սակրավորային ստորաբաժանումներն իրենց ներդրումն են ունեցել բարդ կլիմայական եւ ռելիեֆային պայմաններում զորքերի կենսունակության ապահովման, պաշտպանվածության բարձրացման, ռազմական ճանապարհների կառուցման ժամանակ տեղանքի հետախուզման, պայթեցման աշխատանքների կատարման գործում։ Հաստատված խաղաղության պայմաններում սակրավորները շարունակում են իրականացնել տարատեսակ տեղանքների ականազերծման, պայթյունավտանգ առարկաների հայտնաբերման եւ վնասազերծման աշխատանքներ։ Սակրավորները հանդերձավորված են պաշտպանիչ համազգեստով, որը նախատեսված է ականազերծման, ինչպես նաեւ պայթյունավտանգ առարկաների վնասազերծման աշխատանքներ իրականացնելիս սակրավորին պաշտպանելու համար։